պատվի համար ես պիտի ծահայեմ, ես այդ հազահեմ Հողը սուրդ է քո, դերոշի ներքո Այդ պիտի պաշպանեմ ու պարապանեմ Իմ կենացը չխմեք, իմ գործը շարունակեցեք, ասել է հերոս Մոնթեն Մեր նկարահանը խումբը ներկա էր թիվ 114 մանկապարտեզի սաների միջոցառմանը, նվիրված Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին։ Երեխաները ներկայացան երաժշտական և ասմունքի կատարումներով, որով և հուզեցին բոլոր ներկաներին։ Առաջնագծում կանգնած հայ զինվորն իրեն առավել ամուր ու անխոցելի է զգում, երբ վստահ է, որ բանակի նկատմամբ կա համընդհանուր միասնականություն, սեր ու պատասխանատվություն։ Միջոցառման կազմակերպիչներին միավորում էր մեկ նպատակ. Այս փոքրիկների մեջ սերմանել հայրենասիրություն, հարգանքը դեպի հայրենիքն ու այդ հայրենիքը պահող զինվորի հանդեպ։ Այս ծրագրով ես ուզում էի, որ մեր երեխաները մեծանան հայրենասիրական ոգով դաստիարակված։ Երեխաները պետք է հասկանան, որ մեր բանակ այսօր հզոր է, եւ իրենք այդ ամեն մեկը, ամեն մի երեխա այսօր այդ բանակի մի մասնիկն է։ Իրենք պետք է շնասնեն մեր այսօրվա պետությունը, կանգնեն պետության հիմքում, լավ մարդիկ դառնան եւ մեծարեն մեր այս լավ գեղեցիկ երկիրը։ Քանի որ այս տարի մենք նշեցինք Հայոց բանակի 25-ամյա տարեդարձը, մենք էլ մեր փոքրիկների մեջ ի սկզբանե հենց մանկապարտեզից փորձեցինք իրենց մեջ սերմանել հայրենասիրությունը։ Այս տարիքից երեխաները արդեն մեծանում են հայրենասիրական ոգով։ Խաղաղության ու զարգացման երաշխավոր Հայոց բանակը համահայկական ակնածանքի ու հպարտության աղբյուր է։ Նայելով այս փոքրիկներին, ապագա զինվորներին, հասկանում ենք, որ մեր հայրենիքը հետագայում ևս ամուր ձեռքերում է լինելու։ Նրանք մեծ պատրաստակամությամբ էին կատարում իրենց առջև դրված առաջադրանքները և հպարտությամբ երգում ու արտասանում իրենց հայրենիքին նվիրված տողերը։ Մեր հանդեսը նվիրված է Հայոց բանակի։ Կատարվում են դրոշները Հայաստան, վեր կանգնած են մասիստները անձնական, հավերժական, ճգնավ երկիրն է իրան, դու մի թպավ, ազատ, անկախ Հայաստան։ Իմ նման լիքը զինվորներ կան շատ ուժեղ, ու մենք Թուրքին կհաղթենք։ Ազատ ու անկախ Արմենիան, հաղթանակալ բանակ ունեցող Արմենիան, որի մայրաքաղաք Երևանում նշում ենք մեր հզոր բանակի տոնը։ Բանակը շատ ուժեղ է և մոր մի թշնամի չի կարա մեզ հաղթի։ Ես շատ եմ սիրում Հայաստանը։ Իրականում սա ոչ միայն բանակում ծառայողների, ծառայացների, այլ ամբողջ հայ ու հայաստանյան հասարակության հպարտությունն է, քանզի այս փոքրիկներն էլ ապագա սահմանին կանգնող և իրենց հայրենիքը կյանքի գնով պահող զինվորներն են։ Մենք մեր խոսքն ենք հղում, այս պահին սահմանն ու հայրենիքի անվտանգությունը հսկող զինվորին, զգոն եղեք, մեր և ձեր հայրենիքը ձեր ձեռքերում է։ Վերջում միտքս ավարտեմ կրկին հերոս Մոնթեի խոսքերով։ Համոզված եմ, որ պայքարին մասնակցելու լավագույն ձևը այդ պայքարի առաջին գիծ գնալն ու մասնակցելն է։